նախկուզեի շնորհակալություն հայտնել ձեզի, շնորհակալություն հայտնել մեր ուրտարանի նախագահ Տիգին Նելի Հարությունյանին, շնորհակալություն հայտնել մեր պատգամավորներուն, որ այդ հրավերքը ընդունեցին, շնորհակալություն հայտնել նաև մեր Արմինու Իսահակյանին, որ կազմակերպել է այդ գիտաժողովը։ Այս գիտաժողովը նվիրված է մեր հայկական լեգիոնի 105-րդ տարեդարձին։ Մեր հայկական լեգիոնը շատ կարևոր ժամանակն է մեզի համար, որովհետև մեր հայկական լեգիոնի միջոցովն է, որ այդ թիմադրական հոգին մնաց և կշարունակե մնալու մեր ջահելներուն մեջ, մեր սերունդներուն մեջ և մեր գամավոր կամ զինվորներուն մեջ։ Այստեղ ինչ է կարևոր։ Կարևոր է, որ մենք իմանանք ինչպես եղավ, ինչպես ստեղծվեց հայկական լեգիոնը և ինչպես եղավ, որ հայկական լեգիոնին հոգին շարունակվեց կյանք ունենալու մինչև այս օրերը։ Նախ պետք է իմանանք, որ խնդիրը եղել է 1894-ից ի վեր, երբ Սասունի ջարդերը սկսեցին Արևմտյան Հայաստանում։ Սուլտանը ինչ արավ։ Սուլտանը որոշում արավ, որ պետք է ստեղծվի Ամիդյան գունդեր հայության, Արևմտյան Հայաստանի հայության ոչնչացնելու համար։ Այստեղ շատ կարևոր կենմն է, որովհետև նույնիսկ անժամանակ ֆեդայինական շարժումները սկսել են թիմադրելու համար այդ Ամիդյան գունդեր, որ մեծ ամաստություն Ամիդյան գունդերի դեմ, որ մեծ ամաստություն քրդական ուժերն էին։ Այս ձևով եկանք ճարտերը, դուք գիտեք ինչպես շարունակվեցին, մենք երբ կխոսինք ցեղասպանության մասին, մենք կխոսինք մի անցակործությունի մասին, որ մտածված է և իրականացված է մեկ պետության կողմը։ Այստեղ այլ շատ կարևոր է։ Կան ցեղասպանություններ, որ մտածված են, կազմակերպված են, բայց չեն իրականացվել նյութական խնդիրների պատճառով։ Այո, բյուրգարացիների Օսմանյան քայցությունը նպատակ ուներ բյուրգարացիներուն ոչնչացնել, ամեն ինչ մտածեցին, ամեն ինչ կազմակերպեցին, բայց չունեին համապատասխան նյութական հնարավորություններ այդ ցեղասպանություն կատարելու, որովհետև ցեղասպանություն կատարելու համար բավական մեծ հնարավորություններ պետք է։ Եվ ինչ որ կատարվեցավ Արցախում, այստեղ Արցախի անցակործություն, ցեղասպանությունը, որ կատարվեցավ, չի մտածեք, որ հատուկ հնարավորություն ծրագրված չէ, առաջին մենք գիտենք, որ ծրագրված է, որովհետև ամեն ինչ սկսել է Բերձորի պակման, Աչինի պակման, և հետո բավական մեծ հնարավորություն էր պետք է այդ անցակործությունը կատարելու համար, իրականացնելու համար։ Այդ իմաստով է, որ Աբդուլ-Համիդի ցեղասպանությունից հետո ունեցանք Ադանայի ճարտերը 1909-ը։ Ստիպված եմ ես աստեղից բերեմ մեր հայկական լեգիոնի հարցը, որովհետև մենք հիմա Ադանայի ճարտերը ստեղծվեցին Կիլիգիո տարածքում անմիջապես, և նպատակն էր ոչնչացնել Կիլիգիո հայությունը, որ չաջողվեցան, բայց իմացեք, լուրջ կսեմ, երկու մասով եղավ այդ ցեղասպանությունը, սենտեշանական ցեղասպանությունը, ապրիլի և մայիսի,
aprilie 15 օրվան մեջ, մայիսի 15 օրվան մեջ, երկու անգամ 15 օրվան մեջ ոչնչացրեցին 20,000 հայերը, 20,000 հայերը, եւ մասնավոր այդ մտածված է Քարունին ընեն այդպես անցակոլժություններ. Քարունը ինչու, որովհետև Քարունի ժամանակ խողերը կմշանենք, ցաները կկատարենք, ամեն ինչ կնենք, որպեսզի կոնե ամառը կամ աշունին մեջ հաձենք ծորեները, ասենք թե բերքերը հավաքենք. Եթե անցակորձությունները կրնան կատարել ցներից վերջը և Քարունին սկիզբը, մենք անոնք մտածված են այդպես, որ նույնիսկ ամառը արդեն վնասները ժողովրդի վրա կշարունակեն։ Լավ պասադրեցի, այդտեղ համար շատ անգամ, երբ մենք էլ այդ վիճակի մեջ գտնվենք այսօրը, Քարունը մեզի համար շատ վտանգավոր ժամանակ մնա հայության համար, որովհետև հիմա ինչ որ կմտածվի հիմա, ծմերն է, չէ, եթե ինչ որ հիմա կմտածվի, ինչ որ հիմա կկազմակերպվի, ասենք թե բավական զորքերը գուղարկեն Նախիջևանում եւ այլն, ահա, բայց հիմա գույմը վիճակը սարածա, որ քիչ մը գտակնա վիճակը, կտեսնակ, որ անժամանակն է, որ գործողությունները պիտի կատարվեն։ Այդ ձևով մեր կաթոլիկոսը, Գևոր Քինգերորդը, որոշել է լիազորել Բողոս Նուբարը 1912-ին հատուկ ռամանով կաթոլիկոսի կողմեն, որպեսի Բողոս Նուբարը սպաղվի հայկական հարսով և պաշտպանի Արմենիան Հայաստանի հայության իրավունքները։ Եվ ընդհանուր հայության իրավունքները։ Այստեղ ալ շատ կարևոր կերմն է, որովհետև մենք գիտենք, որ մեր ազգը անժամանակ բավական ավատացյալ ազգ էր քրիստոնեության հետ կապված, և կաթոլիկոսի կարգավիճակը անժամանակ ալ շատ-շատ զորել մեր հայության մեջ, և Բողոս Նուբարը այդ ռաման ստացելով ինքը սկսել է աշխատել, ինքը ինչ վրա սկսել աշխատել, նախ սկսել աշխատել դիվանագիտության վրա, ինքը ամիջապես այդպես չեմ ասել արտաքին գործնախարության մեջ մի բան, այս դիվանագիտության վրա մի ուժեղ անձնավորությունները միացել են իրեն, որպեսի տարբեր դեղերով կարողանա աշխատանքը տանի։ Անժամանակ 1912-ի ժամանակ կներ է, բայց երբեք Կովկազի հայկական անդրադիտության հարսը չի գար, մենք անժամանակ կխոսեինք Արևմտյան Հայաստանի խնդիրներու մասին։ Ադորամար այդ գետը, որ չի տարածված ձեր մոտ այդ ժամանակները, մեզի համար շատ-շատ կարևոր են, և իրականության ինչ է կատարվել։ Կատարվել է, որ արդեն 1914-ից, երբ համաշխարհային առաջին պատերազմը սկսել է, արդեն թուրքերը, երի թուրքերը որոշեցին լրիվ ոչնչացնել ամբողջ հայությունը, ունեցան համապատասխան հնարավորություններ Գերմանիայի կողմեն և Ֆրանսիայի կողմեն որևէ չափով, ասենք թե հատուկ կրեդիտներ, հատուկ ուժանտակություններ, որպեսի ասենք թե տարբեր ծրագիրներ ու դիմաց, և անոնք օգտագործեցին այդ ուժանտակություններ, այդ նյութական ուժանտակություններ ուրիշ ծրագիրներու համար։ Ինչ է դա կրկիր և կարևոր, երեք հատ պետություն, Ռուսաստան, Գրան Բրիտանիա և Ֆրանսիա, որտեղ մեր ազգային պատվիրակության նախագահ բավական ազդեցություն ուներ Ֆրանսիայի վրա,
Արդեն ասկսան, որ ցեղասպանության ծրագիրը կշարունակվի, ավելի ըզոր ձևով, եւ որոշեցին հայտարարություն անել. Եթե կխոսենք ցեղասպանության ճանաչման մասին, իմացեք, որ առաջին պաշտոնական հայտարարությունը եղել է մայիս 19-24-ին. Ապրիլ 24-ը արդեն գործողությունները ընթացքին մեջն էին, մեկ ամիս վերջը Եվրոպետությունները արդեն որոշեցին այդ հայտարարությունը ներել, եւ մանավանդ ինչ որ կկատարվի Արևմտյան Հայաստանի տարածքում. Բայց այստեղ մեկ հատ գետ մգա, որ բավական այդ գետը գերձում են, եւ մանավանդ Թուրսի հայության մեջ կգերձեն. Այդ հայտարարության մեջ ինչ է գրված, որ աշվիարներով այդ նոր վճիրները, հանցագործությունները մարդկության և քաղաքագրթության դեմ այդ պետությունները կհայտարարեն սուլտանին և երիտուրքերուն, որ ամիջապես պիտի իրենց պատասխանատվության տակ դնել այդ բոլոր հանցագործություններուն։ Հիմա այս տերմինները, որ կտեսնակ, առաջին անգամն է, որ աշխարհին մեջ այդ տերմինները օգտագործված են ջարդերուն համար, ոչինչ, ասենք ցեղասպանության համար։ Այսօր նույնիսկ հրեաները, աշխարհի հրեաները չեն ուզում, որ մենք օգտագործենք այդ տերմինները մեր ցեղասպանության համար։ Դա պետք է իմանանք։ Նոր ես տարբեր ասենք փաստերը ունիմ, որ նույնիսկ Ֆրանսիայում, որ մարդկության դեմ անցակորձությունները սա ուղղված են մինակ և մինակ շոայի, ասենք հրեաներու ցեղասպանություն, այդպես սա։ Եվ ինչ է այստեղ նշված կարևոր, նորը կնշանակե, որ արդեն աշվի են արդում, ինչ-որ եղել է առաջ։ Սենք է անոնք, որ գսեն սեզի, որ ցեղասպանությունը սկսել է 1915-ը, աշվի չեն արդում, որ այդ երեքատ պետությունները արդեն ընդունեցին, որ այդ անցակորզությունները, մինչև այդ անցակորզությունները եղել են ուրիշներ, նշված է, այդ փարը չեք գտնելու, հանում են փորձագետները, պատմաբանները, ովևէ մեկերը, հայը լա, հրեան լա, ռուսը լա, ինչ կուզես որ թողն լա, այդ փարը նուվո, նոր, հանում են, որովհետև լավ գիտեն, որ նորը կնշանակե, որ աշվի պիտի արնենք, ինչ որ անցյալը վատացավ։ Պատկերացնեք, ինչպես մեկ տերմինով կգնան գերձեր մեր ամբողջ պատմությունը եւ մեր պատմությունը եւ մեր իրավունքները։ Այդ ձևով ցեղասպանությունը շարունակելով, արդեն թուրքերը Կիլիգիո վրա ջնջման տներով Կիլիգիո հայությունը որոշեցին մուսալերի հայությունը կոտորել։ Մուսալերսիները որոշեցին բարձրանալ մուսալերի գագաթի վրա, մուսալերի գագաթը այս է, մուսալերի գագաթը, և այստեղ բավական 40 օր դիմադրեցին։ Ասկսակ անոնք դուրս չգան Կիլիգիոից, դիմադրեցին ընտանիքներով մոտ 5,000 հոգի էին, և այդ դիմադրությունը ներկայացնեցին, մինչև որ մեկ հատ նավի կոմանդանտը, պարոն Դախտինգը, դեսավ իրենց, Դախտիկ դե Ֆորնե, ամիրալը, դեսավ մեր մուսալերցիները, և որոշեց նավերը բերել մինչև մուսալերը այդ 4,000 ընտանիքները փրկելու համար։
Այսինքն պամը պատահեց այստեղ շատ կարևոր ուր տեղափոխենք, ուր տեղափոխենք ադնդանիկները ար 4000 ռոկի, ար 4000 ռոկի տեղափոխեցին Կիպրոսում, Կիպրոսում տեղափոխեցին, Կիպրոսում արդեն ջայլությունը որ գարանդե դակ բավական դակ հայրուն ջայլությունն էր եւ ֆրանսացիները որոշեցին իրենց մի քիչ պատրաստել, զինվել, այսինքն այդպես բարաբուկները անցկացնել իրենց հետ, որպեսզի այդ ջայլությունը արդեն ուժ մտարնա։ Այդ իմաստով է, որ նոյեմբերի 15-ը, 1916, ինչպես որ մենք կներկայացնենք մեր նյութերուն մեջ, արդեն որոշեցին արևելյան լեգիոնը ստեղծել։ Այդ ջայլներու իման վրա, որ վերջը տեղափոխեցին Եգիպտոս, նորեն անդեղ իրենց փորսային իրենց պատրաստելու համար։ Այստեղ էլ պետք է աշվի առնենք, որ բանակ ստեղծելու համար պետք է պարաբուկներ, պետք է պատրաստենք մեկը մյուսին, որպեսզի մագարտակը ուժեղանան և հասկանան բանակի զինվորության օրենքները։ Այդ շատ կարևոր ժամանակ մնե, որովհետև այդ հայերը, որ արդեն պատրաստեցին տարբեր ձևով, անոնք երեք հատ նպատակի համար էին պատրաստը։ Առաջին՝ գրվել Օսմանյան կայացության բանակի դեմ, երկրորդը՝ ազատագրել Կիլիկիան, և երրորդը՝ լինեին այգական բանակի, ազգային բանակի գորիզը։ Այսինքն մենք խոսենք այստեղ Արևմտյան Հայաստանի մասին։ Եվ այդ ձևով սկսել են բարաբուկները շարունակեցին և սկսել են առաջին գործողությունը, դուք արգիտեք, սեպտեմբերի 1918-ը Արարա գործողությունը, ասենք ինչու Արարա և ոչ ինչու Կիլիկիա, որովհետև ընթացքում ֆրանսացիները մտածեցին, որ շուտ խրկեն իրենց Պալեստին ազատագրելու, հետո արդեն մինչև Կիլիկիա։ Եվ ինչու Պալեստին, ինչու Պալեստին, որովհետև նպատակ կար, արդեն որոշում կար, սա արդեն պարոն Ողոսնուբարի դիվանագիտության աշխատանքն է, որ ստեղծվի Պալեստինում հրեական ազգային օջախ։ Այդ հրեական ազգային օջախ այդ նպատակով ոչ ամիջապես Կիլիկիա խրգեցին լեգիոնը, արդեն խրգեցին Պալեստինը։ Լեգիոնը, արևելյան լեգիոնը ազատակ, արևելյան լեգիոնը երկու մաս կար, հայեր կային և մեծամասնություն հայեր էին, և կիշմը սուրյացիները։ Սկսել են Պալեստինով, ազատագրեցին Լիբանան, շարունակեցին Սուրիո վրա և վերջը Կիլիկիա վրա։ Իմացեք, այդ 5000, որով վերջնականապես արևելյան լեգիոնը 5000 զինվոր ուներ, որպես գունդ, այդ 5000-ը, նայեցեք, իշքան տարածքը ազատագրեցին, չհաշված, որ հատուկ գործողություն արին Երուսաղեմի վրա։ Այստեղ էլ շատ կարևոր ժամանակներն են։ Եվ մենք ունենք այդ բոլոր փաստաթուղթերը, որ մեր մոտ ինչ որ կապված է արևելյան լեգիոնը, մենք բոլոր փաստերը ունենք այն ժամանակի իմ արխիվներ, անձնական արխիվներից, արխիվներն են։ Պետք է իմանաք, որ երբ ես բավական այդ բոլոր փաստաթուղթերը կարողացա ավակել, և երբ արդեն վերջացել եմ ես ավակել այդ բոլոր փաստաթուղթերը, արդեն այսօր գդրեցին և անջատեցին այդ արխիվները, չեք կնար գտնել հիմա, բայց մոտս կա։ Եվ այդ ձևով ամեն ինչ մտածված էր Ֆրանսիայի կողմեն, և սա նորեն կանդրադառնամ վրա երեք հատ նպատակներ, արևելյան լեգիոնի ստեղծումը երեք հատ նպատակներ,
տեկտեմպերի ժամանակ, բայց նոյեմբերի 15-ը որոշում եկավ։ Այսպես ամեն մեկը կգրանցվեր, ինչպես որ թիմումի ցևն է, ինչպես որ գիտեք դավը, ամեն մեկը կգրանցվեր, որպեսի գամավոր։ Արևելյան լեգիոնի զինվորը անունը գամավորն է, գամավորներ էին։ Որպես գամավոր, այստեղ գրված է, որպես վոլոնտեր, որպես գամավոր։ Եվ այդ ձևով աստատվեց ամեն ինչը, եւ այստեղ խրգեցին Պալեստինիայի ճակատին, Պալեստինիայի ճակատին խրգեցին, որպեսի արդեն սկսին օրտակորզել այդ պատրաստ լեգիոնը։ Բավական մենք փաստերը ունենք եւ պատմության հետ կապված եւ այլն։ Սա Արևելյան լեգիոնի ժամկետը, ասենք թե նոյեմբերի 15-ը 1916, մինչև փետրվարի 1-ը 1919. Ինչու՞, որովհետև երբ արդեն Արևելյան լեգիոնը հասավ Կիլիգիա եւ ազատագրեց Կիլիգիա, լեգիոնը պաշտպանվեցավ երկու մասով։ Սուրյացիները արդեն կացին Սուրյական լեգիոնը ստեղծեցին, հայերը մնացին Կիլիգիա եւ ստեղծեցին հայկական լեգիոնը։ Սա շատ կարեւոր է։ Եվ այդ հայկական լեգիոնը արդեն օգնեց, որպեսի ժողովուրդը, Կիլիգիո ժողովուրդը նորեն վերահաբրե, նայեցեք ինչ գսեն, մանավան արցախցիներուն համար, նորեն վերադառնան ապրելու Կիլիգիա։ Եվ ամեն դեղերից, նույնիսկ մինչև Ամերիկայից, ընտանիքները երկան վերադառնալու Կիլիգիա ապրելու համար։ Նայեցեք ինչ գսեմ, կնշանակե, որ մենք ունենք Արցախը, որ օկուպացված է, Արցախը կգնա ուժերով ազատագրվի, վերջը արցախյայությունը կվերադառնա Արցախ ապրելու։ Եթե Արցախի Կիլիգիո հայերը եկան ապրելու, տեղավորվելու, թոբրոսները մեկ տարվան մեջ արդեն Կիլիգիան դարձավ հրաշք։ Բայց ինչ եղավ, այստեղի Թիֆլիսի պատվիրակությունը ինչ որոշել է, ասենք ունիսի 1918-ը, երբ արդեն Արարան ազատագրվեցավ, անոնք իրենց քաղաքականությունը եւ Բողոսն ու Վարի քաղաքականությունը տարբեր էր, չի բերվում։ Անոնք արդեն այստեղի հայերը որոշեցին թուրքերուն հետ նստել եւ պայմանավորվել։ Ադորամար ստորագրեցին Բաթումի պայմանագիրը, որ մինչեւ այսօր Ադրբեջանի կազերմաների մեջ արտես է գտնվի։ Բայց նույն ժամանակ մեր ռեգիոնը ազատագրել ամեն ինչ։ Առաջ կերտար, տիկունկայներով ընտրանիկին։ Մնաց մեկ բան կմնար, որ այստեղի ազգային խորհուրդը, Թիֆլիսի, որոշե, որ այստեղից նալ կոնե մի գում խրգեն կամ օգնություն խրգեն ընտրանիկի վրա, որպեսի արդեն կարողանան և Կիլիգիա, և Արևմտյան Հայաստանը, ընդհանուր Արևմտյան Հայաստանը պահպանված լինա։ Բայց չէին, որովհետև անոնք արդեն պայմանավորվեցին թուրքերուն հետ։ Այստեղի իշխանությունն է։ Հիմա ինչ կնշանակի, կնշանակի, որ անշուշտ այսօր Ֆրանսիան գուկա մեզի հետ և կմիավորե մեզի և պատրաստ է նույնիսկ Հայաստանի աջակցել, որպեսզի Հայաստանը ավելի պաշտպանված լինա։ Այո, ունենք սենատները, ունենք խորհրդարանները, որ գնդունին, որ Արցախը հայկական է, եւ Արցախի հայությունը ամեն ինչ պատասխան է, որ Արցախի հայությունը պետք է վերադառնա։ Բայց եթե մենք մեր մեջ չմիավորենք մի ուժը, զինվորական ուժը, որովհետեւ այդ ուժը կարող է եւ Արցախի հայության պաշտպանել, եւ ամբողջ հայության պաշտպանել, վաղը միշտ ինչ պիտի պատահի։ Պիտի պատահի, որ մասերով պիտի էր տան պայմանավորվելու մեկը մյուսին հետ,
Մյուս մասը միդերտա ուրիշին հետ պայմանավորվելու։ Անժամանակ Ֆրանսիա ինչ որոշեց։ Անժամանակ Ֆրանսիան որոշեց, որ լավ, եթե հայերը թուրքերուն հետ կպայմանավորվեն, ինչու մենք պիտի ճանթափենք ամբողջ Արևմտյան Հայաստանը ազատագրելու կամ արագամ պաշտպանելու։ Ո՞նց հիմա նույնն է կատարվում։ Ինչի՞։ Այո, այդուհանդերձ ես այսօր գուզեի փոխանցեմ սեզի ինչու։ Ադոր համար գուզեի, որ միանայինք այսօր։ Իմա, իմա, այո, իմա, այդ միավորումը պետք է, այդ գորիզը պետք է, այսօր պետք է, որ կարողանա բոլոր բնությունների հետ խոսի, որպեսի կարողանա պայմանավորվի, որպեսի կարողանա ոևեցևով թիկունք ուներ, Հայաստանը թիկունք է ստանա։ Առանց այդ գորիզը ոևէ չափով չեզոք, առանց կապված լինա ոևէ չենք իրեր ուրիշ ուժի է, թուրքերուն է հետ կամ ռուսերուն է հետ կամ չենք իրեր ուրիշ ուժեր է, բավական չեզոք, որպեսի կարողանա մեր ընդհանուր հարցը մեջ եղբերը և տարբեր ուժերուն է նույնիսկ, լեզուքը, լուրջ խնդիր մնա։ Իմի եթե Ադոր համար ինչ կպատկերացնես, կպատկերացնեք ինչ լավ Բողոսնու վարը, կարողացա այդպես ուժմը ստեղծե, բանակը ոտքի դնե, ֆինանսավորե իր պատվիրակությունը և իր ամբողջականը, որովհետև իմացեք, որպես գամավոր ոչ մի բան չեն ստանում։ Մենք Արարայի կոծողության ճակատամարտի ժամանակ 300 զոհ ունեցանք, հայերը։ Ասենք թե ինչու մենք, այստեղը սկսենք, ինչու այությունը չի իշի այդ կամավորներուն, որ միացել են հայրենիք ազատագրելու համար, ոչ կացին գերմանացիներու դեմ Ռուսաստանում, կամ չեմ գիտեր թուրքեր ունետ, չեմ գիտեր ինչ կոծող, չէ, անոնք միավորեցին իրենց, իսկապես հայրենիքը ազատագրելու համար։ Կիլիգիո իմ ասին է խոսքը, Կիլիգիոն մեր հայրենիքի մաս կկազմե, ուզելով չի, ընդմիսա, մենք բնիկ ենք անդեղ։ Կիլիգիո այդ կապված ֆրանսական գեներալները շատ բարդ էին ունենալ իրենց մոտ այդպես հայկական բանակը։ Չեմ ասել, որ ֆրանսասիները, նայեցեք, անշուշտ ֆրանսասիները մեր հետևեն խփեցին։ Մեր հետևեն խփեցին, երբ արդեն հասկացան, որ հայերը արդեն տարբեր քաղաքականությունով կերտան։ Այսինքն թե Արևմտյան Հայաստանի հայերը պատրաստ են ամբողջ Հայաստան պաշտպանելու, այստեղի դաշնակցական ուժերը պատրաստ էին լեզու կտնել ուրիշներուն հետ, նրանց թուրքերուն հետ, սա իրականությունն է։ Եվ այսպես մենք գտնայինք այդ Հայաստանը ունենալ։ Այդ Հայաստանը սա իրական, ասեմ ձեզի, ունվարի 1920, երբ ճանաչվեցավ Արևմտյան Հայաստանի որպես հայկական պետություն, որպես Հայաստան, ճանաչվեցավ Կիլիգիոյից մինչև Արցախը։ Սա ըստակ է բոլորին համար, աշխարհի համար, առանց սահման, սահմանները չի պատասխանում։ Սուրյո մեկ մասն ալ կմտներ մեր պետության մեջ, ուսիսային Սուրյո կմտներ մեր կամշլի մինչև Կեսաբը, կմտներ մեր պետության մեջ։ Մենք ունեցանք օֆիսիալ ձևով պաշտոնապես այդ պետությունը, առանց սահման։ Կնշանակե, որ իմացեք, առաջ պիտի ճանաչենք պետությունը, ասենք թե կառավարություն, իր համակարգով ամեն ինչով, հետո պիտի նշենք, գցենք
սահմանները, միջազգայինային ճանաչված։ Պրոցեսը այդպես է։ Հիմա, սա առաջին մեր պետության որոշումն է, հետո 1920-ին որոշեցին երկու մասն է։ Եվ իրավարար վճիրով բաժնվել մեր Արևմտյան Հայաստանը երկու մասով։ Դա արդեն նոյեմբերի 21 տարվան մեջ, մենք ադպետությունից երկու պետություն դարձանք, որովհետև Կիլիկիա մասը ճանաչվեց հայտարարել է իր անկախությունը օգոստոսի 4-ը, 1920-ին։ Ասենք թե օգոստոսի 4-ը, որ Կիլիկիա հայտարարեց իր անկախությունը, արդեն երկու մասերը կիսվեցին։ Իմ բայց ինչ պատահեցավ այն ժամանակ, ադալ շատ կարևոր և հետաքրքիր է, մենք այստեղ ուսումնասիրություն ունենք, նայեցեք, ինչ որ իմ ցեզի կներկայացնեմ, ոչ մեկտեղ չտեսաք, սա ռամանակիր է Ֆրանսիայի կողմեն, այդ ռամանակիրին մեջ ինչ է գրված, գրված է, որ Ֆրանսիա աշվի արնելով, որ Սևրի տաշնագրի վավերացումը բիդի ուշանա, նայցեք, չեն ասել, որ չեն վավերացնել, գսեն վավերացումը բիդի ուշանա, որոշում գներգայացնեն հայկական լեգիոնը լուզազեն, պագեն, բեշացնեն, ասենք թե արդեն այստեղ մենք ուլիսը 3-ին 1920-ին։ Իմա, ուլիսի 3-ին Սևրի տաշնակիրը չի ստորակրված նույնիսկ։ Անոնք արդեն սկսել են խոսիլ վավերացումի համար, առանց որ ստորակրված է լա։ Ես է ան ժամանակ արդեն գիտեին, որ պիտի ուշանար, ադալ պետք է աշվի առնեք։ Եվ ացևով հայկական լեգիոնը, որը ստյածվեր է 1919-ը պետրվար 1-ին, վերջացել է ուրիսի 2-ին 1920-ին։ Եթե հարցեր կան, այդ։ Համոր կանոն հարցնուկ չէ կան, բայց տամին է։ Ուրեմն գիտենք, որ զինյուր միաջարդեից հետ էր Ֆրանսիան մերի զորքի բերեցա, որպես հաղապահ մեծվեց Արևմտյան Հայաստան, այսօր Արցախը հայության դեպքում էր Ֆրանսիան իր ակտիվությունը ցուցաբերում, Նանսենյան անձնագրել է Արևմտյան հայերի համար, այսօր արցախցիներին ասում են, ձեզ տալիս եմ Ֆրանսիայի պատվող քաղաքացու կոչում, հա։ Խոսեցինք Սևրի դաշնագրի վավերացման հետաձգտումը մասին, որ իրենք հրամանը տվեցին արդեն ցրել, ուզում եմ ձեր կարծիքը իմանալ, ինչ է կարծում, ինչ խաղ է խաղում Ֆրանսիան և արդյոք այս խաղում ենք կարող ենք շրջել մեր օգտին։ Այո, Ֆրանսիան այսօր չի խաղում, Ֆրանսիան հատուկ թիրքորոշումներ ունի, եթե ես հիմա նայեցեք ինչ գիտեսը, եթե Փարիզի քաղաքապետարանը ամբողջ Արցախի հայության բադվոք հարկացություն է տալիս, մեր արցախյան անձնաժողովը, մեր արցախցիները ինչպես պետք է պատասխանեն, պիտի ասեն շնորհակալություն, հետո պիտի ասեն Արցախի հայություն միավորված ձևով, Արցախը բադվոք հարկացություն է տալիս Փարիզի բնակչությունը։ Մենք պետք է հիմա Արցախի կողմը ավակվենք, հրավիրենք Փարիզի մայրաքաղաքի քաղաքապետին, հրավիրենք և մենք մեր Արցախի հայության անունով, ինչպես որ ինքը հրավ մեզի համար, մենք արիրեն դանք մեր քաղաքացություն, հիմա կամ Արցախի, կամ Արևմտյան Հայաստանի։
Da, արդեն Արցախի անձնաժողովն է, որ պետք է որոշի. Ոևէ մեր կողմեն արձական պետք է լինի. Ոչ մինակ դիվանագիտական, որովհետև վերջի վերջո անշուշտ պատվիրակությունով եղել են մինչև Բերձորը, դեսան վիճակը, ասենք թե մտահոգված էին, ստիպված չին են էլ, հրին չէ։ Համար խաղը պարը ասկնալի է, բայց մի քիչ հանենք հիմա։ Մենք լուրջ աշխատանքով զբաղվենք միասին։ Հիմա, բացի հիմա գոյմա, մենք ինչ ունենք սպասելու։ Մենք սպասելու ունենք մի բան, ինչպես որ մեր անձնաժողովի նախագահ Արցախավիճան ասավ անցյալ անգամ, մենք պետք է դիմենք Ֆրանսիա մի քանի կետերով, և սա պետք է արվի։ Մենք ինչ ենք սպասում, ճիշտ է, ճգնաժամի վիճակը կա, ցեղասպանության վիճակը կա, վնասները ըստակ են, ամեն ինչ ըստակ է, բայց ժամանակ եկավ, որ մեզի կազմակերպենք, և մենք կսկսենք, դու կար գիտեք, որ այստեղ իշխանությունը չի կրնա և իրավունքն չունի ձեր անունով խոսի, ոևէ դեղը, գսեմ ձեզի, դուք մի մտածեք, սպաղվող չի գա, և նույնիկ սպաղվող, եթե գան, եթե վնաս կսպաղվին Արցախի հայության, ինչ օգուտ ձեզի համար, ադոր համար Արցախի հայության այսօր դիրքորոշումները պետք է ստագրնա։ Օրինակ, այս որոշման համար մի քանի օր առաջ Զախարովան ասաց, այս որոշման դեպքում դուք կորցնելու եք Հայաստանը, իշխում է դի, այս որոշումը, որ դուք կայացնում եք Ֆրանսիա, այս խաղն եք խաղում, մենք կանգնացրել ենք կռիվը, բայց դուք խաղում եք ուրիշտեղ, սրա պատասխան ունի։ Բայց իրականության մենք որպես հայ, ինչ ենք վնասում դիգինս Զախարովը, մենք ուր տեղ ենք վնասում, այսետ է, նա ես եք ճանում, այս որ տեղ ենք ասշեշտում, որ կրիվը կանգնացրել ա Ռուսը, ամեն ինչ արել ա Ռուսը, բայց դուք Ֆրանսիայի հետ եք ոնց որ բանանում, այսի չի կարելի, դրանով դուք կորցնելու եք ձեր հետականությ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 ու մեր դիվանագիտություն տանել բոլոր պետություններ ունենք, ինչպես Ռուսաստանը գնե, ինչպես տալ Ֆրանսիա գնե, ասենք թե մենք ոևէ վնաս չենք տալու, չենք բերելու Ռուսաստանի, նույնիսկ եթե մենք, օրինակ, եթե Փարիզի քաղաքապետը որոշել է պատվո քաղաքացություն տա։ Բայց երկու քարի առաջ է։ Հա, բայց վնաս չի գա։ Ասկեցար, իրական, այո։ Ես կարող մի բան ասել, որպես Արցախցի մի բան ձեր հարցինակ, ոչ թե պատասխան են, մի փոքրիկ ակնարկ, ես բլոկադայից վերջին խոսենք, հա, որ ժողովուրդը գտնվում էին, ուրեմն ռուս խաղապահները, նույն խաղապահները կանգնած հայերի վիզ էին կտրում, երեխայի վիզ էին կտրում կամ հղի կնոջ փոր էին կտրում, սպանում էին, ինչպես կբացատրի դա ռուս, ինքը խաղապահ կանգնած չէ ընդեղ, այսօր մենք ստացվում, որ մենք ենք դավաճանում ենք դավաճանում ենք երկու պան գա այստեղ։ Առաջին պանը մենք ուրիշ բերություններ ունեն մեր հարաբերությունները մագում կամ ամեն դեղ, մենք ոչ մի վնաս չենք բերելու ոչ Ռուսաստանի, ոչ Պարսկաստանի, ոչ մի դեղի։ Երկրորդը, հաբաները գներեք, այս այո, գայնեցին պատերազմը և մենք մեր կողմ ենք ձեր անունով Ռուսաստանի տաշնության նախագային շնորհակալություն հայտնեցինք և նամակով և պաշտոնաբան նամակով նամակ այստեղ։ Բայց ընթացքում նայեցեք ինչ պատահեցա և այսօր Արցախում մեկ հատ չի մնաց, ասենք մեր խնդիրը, եթե Ռուսաստանի արտգործ նախարարության կողմեն այդպես մեղադրանքները կներգայացնեն մեր անտեղ, գներեք, մենք անցակողություն, ցեղասպանությունի մեջ ենք և մեջ ենք, իմի Արցախի վիճակը կամ մեր
ընտանուր դիվանագիտական աշխատանքները, եթե պատճառ մնե ամբողջ Հայաստան գործողելու, այստեղ խնդիր կա։ Մարտինի ասած, Զախարովան դիմում է արևելյան Հայաստանի Հանրապետությանը։ Լավ, հիմա Արցախի հայությունը, ինչ օտարներ ունեն դիվանագիտությունների մինչև 2020-ը։ Արցախի հայությունը անդեղ չի գա Ռուսաստանի կողմեն բոլոր դժակները մեր հայության մեջ կա։ Այսինքն ինչ վնաս բերին Արցախի հայությունը Ռուսաստանի մինչև 2020-ը։ Ճիշտ խոսենք։ Ես միտեղ ապրում էինք հանգիստ, ապրում էին խաղաղության, պաշտպանված էին, ամեն օր զոհեր ունեին, բայց գլրեին, ինչ վնասը էինք ուրիշներում։ Իրեն հիմքերը չի բռնում։ Պանը, իրականության հետ չեն բռնում, չի բռնում։ Պարադոքս է։ Այո։ Ադորամար, դե ռուսնար է, բայց ինչ որ բան կա, մենք թույլ ենք տվել, որ ռուսնար է դա։ Կարող է բանը ընդունել։ Ադրբեջանի շահունի։ Իմի, ուրիշ բացատրություն կա, ուրիշ բացատրություն։ Եվ ուրիշ բացատրություն կա, որ ամեն ինչ կազմակերպված է։ Այդա ուրիշ բացատրություն կա։ Կարելի է մի բան։ Այո։ Ասես պարադոքս բան եմ ուզում բերեմ։ Այսօր Ուկրաինայից ինչի համար են ռուսները հաջարդվում, որ այս կինոն ինչի համար է, որ ուկրաինացիք չեն թողում ռուսների ռուսերը խոսան, ռուսների են շփվել, ես անեն են անեն, ճիշտ է, ու հիմնական։ Ճիշտ է մարդը։ Տարածքային, այո, որ ռուսները ու ինքը Ուկրաինայում չեն թողում ռուսներին ազատ զգան, ես անեն, ինքը մտել է այդ կինոյի մեջ։ Այդ պատճառն է։ Հարավաղը մեր մասկ է։ Չէ, լավ, չենք այդ բանը չանենք, իմ ասն եմ ուզում ասեմ, քանի որ մենք հայեր էին, չէ, Ադրբեջանի ազգի մեջ, ուզում էինք հայերին միանային, չէ, այս կռիվ կինոն եղավ։ Պարադոքսով որ նայում եք Ուկրաինա, Հայաստան, նույն կինոն չի համարյա։ Ու չէ։ Եթե նույնը չի, ուրեմն դա։ Նույնը չի, ինչպես նույնը։ Իմա, կներեք, միատ են ասեք, քանի որ այսօր մենք ընկերներ ենք, ես ու դու ասեք կամ մյուսը, եթե ես ասում եմ էսի խնձորա, դու կողքից ասում ես տանձա, նշանակման մեր մեջ արդեն է թումա, ի դարասում ենք, ճիշտ է, ես դարասում ենք բերել են հենց են գլխից, փախնելով երկրորդ խորհրդից, կնոջ կաչ սխմելով, կապիկություն անելով, այս տարիները բերին այսպես վստերից փախտի, շարունակեք։ Չէ, հիմա մենք ընդհանուր վիճակը մարդանի դարձրը։ Իմի, երբ կխոսինք Ռուսաստանի մասին այսօր, օրինակ, որ Ռուսաստանի մասին կխոսինք։ Դեռ մի դուք ասացիք, որ Փարիզ կինում ստեղծեցին հրեական օջախ։ Հրեական։ Հրեական օջախ։ Ազգային օջախ։ Ազգային օջախ։ Կարելի է ենթադրել, որ այդ ազգային օջախը այսօրվա Իսրայել պետության հիմքն է։ Այո։ Իսկ ինչ վերաբերում է Ռուսաստանին, ուրեմն մենք բոլորս շատ գիտենք, որ
90-ն 90-ից մինչև առեսօր Հայաստանում 3-4 իշխանություն ա եղել Երևանյան Հայաստանում։ Այդ 4 իշխանություններ նշանակվել ա ռուսի կողմից, ռուսի թելա դրանքով աշխատել, 90-ին որ անկախացանք Հայաստան ընկան նյութական բազաներ, որ 40 տարի ամբողջ հայ ազգը էս Հայաստանի, չաշխատել կապրել, բայց Խոշիացրին Լևոնից սկսած մինչև առեսօր ռուսի, ու ռուսը 200 տարի որ մենք ռուսի այդ ամենակիչը հովանավորության տակ ենք, այդ 200 տարվա մեջ միանգամ օգուտ չենք տեսել իրական, ու չենք ստացել, միշտ կորցրել ենք և նյութապես, և ֆիզիկապես, և տարածքով, և ամեն ձևով։ Ու այսօր ոնց որ Մարտինը նոր ասեց, մի քիչ առաջ ասեց, ռուսին մենք չենք ասում ապրես, լավ ես, բայց ռուսը միշտ հայկական քաղաքականություն ապարել, իր պետական, իր անձնական շահը նա միշտ առաջ տարել, բայց մենք մեր անձնական շահը չենք էլ փորձել առաջ տանել։ Չենք էլ ջոգել որտեղ որ առաջ տանել։ Այո, չենք էլ ջոգել, չենք էլ փորձել որ առաջ տանել։ Ոնց կարելի է այսօր ռուսին թեկուս այդ բանի համար ինքը բերեց, ասեց այսօրվա այս օրին, ու Զախարովան ասում է, դուք գնացիք Ֆրանսիայի կողմը, մեզ անտեսելով, բայց մինչև այդ ռուս դու հային որ քաղաքով, որ քաղաքականության մեջ եք կարտարվա, հային ազգային ի նպաստ գործուն եք ես կատարի, հային դրդեց զարգացում։ Վերցնենք համեմատությունը, Ռուսաստան տիրապետության տակ ապրած նախին Միության Հանրապետությունները և Ամերիկայի Հովանավորության տակ ապրած պետությունները, որ մենա զարգացում ապրեց։ Մի կատ խնդրանք ունեմ, ես մի կանի մոտ մեկ ժամ պաստերով ամեն ինչով ներկայացնեցի ձեզի արևելյան և հայկական ռեգիոնի պատմությունը։ Դիգին Զախարովայի որևէ հայտարարություն, որ կներկայացնեք, կարող է իսկական էլ, կարող է սուտը լինի։ Ուրեմն ասեմ ձեզի, որ մենք չենք գնալ գիտաժողովը կամ Ռուսաստանի մասին խոսել կամ իր քաղաքականության դառնալ, մինակ Դիգին Զախարովայի իրական կամ սուտ գեղձիկ հայտարարության վրա։ Դե պետական համալից ա կարելի։ Զգուշը ես որպես պատասխանատու շատ զգուշ եմ այդ տեսակ հայտարարությունները Facebook-ում կամ ամեն տեղ, որ գրնան իսկապես չներկայացնեն այսօրվա Ռուսաստանի դիվանագիտություն մեզ հետ կապված։ Ես չեմ ասել, որ այդ վնասները, որ ներկայացնեցի, չկան։ Դոր համար մենք պետք է Ռուսաստանից դիմաց այդ ամեն ինչ ներկայացվի։ Ռուսաստանին մենք ներկայացնեցինք, ովևէ օրմը այդ բոլոր վնասները, որ ստացանք։ Դոր համար ես կխնդրեմ, որ շատ ձեզի օգնելու համար, շատ զգուշ եղանք, մի լուրջ գիտնական կամ հադուկ գիտաժողովների մեջ մենք դուրս չհանենք մի ասեղմը, որ ասեղը իսկապես չես գիրել, գա կամ չի գա։ Այս մենք գրնանք Ռուսաստանի արաբերություներուն հետ կապված կամ Ռուսաստանի հետ կապված հադուկ առանձին գիրաժողով կազմակերպել և այն ժամանակ պաստերով և ամեն ինչով խոսին։ Մենք եթե ոևէ ձևով, այո, եթե ոևէ ձևով, այսօր անցյալ անգամ որ մագում նստած էի Ռուսաստանի պատվիրակությունի մոտ, երբ ես ելույթներս ներկայացնեցի, երբեք Ռուսաստանը ոևէ ձևով չի արձագանքեց բացարձակական ձևով այդ ելույթներու վրա։ Ուրեմն ասեմ, որ ադալ պիտի աշվի առնենք, որ աշխատանք ունենք տանելու։ Իմի ես կտեսնամ այստեղի քաղաքականությունը,
ընտրիկներով, մեկը մյուսի կծելով, մեկը մյուսի որ այդևը պապասաներով, խաղելով եւ այլն, գտեսնում չէ ինչ, բայց իմացեք որ ամենդեղ այդպես չի, իմացեք որ գնաս վաղը անտիպես մի նորմալ մարդն է, որ ինքը իրեն հետ գնաս նստիս եւ խոսիս, բացադրես եւ ինքը հասկնա։ Ես չեմ ուզում ամեն անգամ ուրիշի վրա դեր կար, մենք կալ ունինք հարցեր մեր մեջ լուծելու եւ Արցախին հետ կապված, ինչու մինչեւ այսօր օրինակ խաղաբաների ժանգետները ինչ պիտի ելեն խաղաբաները Արցախում։ Նախ ես մի բան մտածեմ, թե զուգահեռնի եթե հասկացնենք Արևմտյան Հայաստան տարածքը, որ մի տարի չանցած կիսվել է, որովհետև Կիլիկյան անկախություն հռչակ է, նույն այդ բանը կրկնվավ Արցախի հետ, Արցախն էլ Արևմտյան Հայաստանի կամ Հայաստանի տարածք է, բայց Արցախի հրուսահպատակ ղեկավարների շնորհիվ ժողովուրդը ընդամենը ոչ մի տեղ ժողովուրդը բայց դու նայեցեք ձեր կարգը։ Անկախություն ինքը նորից հրճակի, դեթե դու մի մաս էին։ Ջանես, նայեցեք այստեղի քաղաքականություն, Արցախը միացված էր Հայաստանի, Սովետ Հայաստանին էր, արդեն ընդունված էր, ասենք թե ինչ եղավ, որ մեկ օր 88 միացված էր, 91-ը պաշտպանված էր։ 91-ին անկախություն է հասել։ Մեր նույն պատմություն, իսկ ինչ վերաբերում է խաղաղապաններին, այսօրվա մեր հարցը ինչ համարածակ է, որ այդ խաղաղապաններն ուզում են մեր բանանի գա մի օրվա, երկուվա պատերը կհայտարարեն, գա խաղաղացնի, դատարեցնի, այդ խաղաղապաններ վերատեղակայացնեն։ Նայեցեք, մենք խոսեցանք ֆրանսացիներուն վրա, ասանք անցնանք ռուսերուն վրա, մնանք մեր այսօրվան գիտաժողովի չափի մեջ, հարցը ֆրանսացիների հարաբերությունները ինչպես ընենք, որպեսզի ավելի իրական լինան, ավելի ուժեղանան, մենք ընթացքում շատ գործ ունենք Ֆրանսիայի հետ, ընտածքում շատ հարցեր ունենք լուծելու Գերմանիայի հետ, Գերմանիան, որ օգնեց թուրքերը, երի թուրքերը մեզի ոչնչացնել, մենք շատ լուրջ խնդիրներ ունենք լուծելու եւ սա մենակ դիվանագիտություն չի, սա իրավաբանական լուրջ խնդիրներն են, որ ադբելությունները պետք է լուծենք, եթե Ֆրանսիա ինքը մանդատ ուներ, Ֆրանսիա այդ մանդատը ընդունված ազգային Նիգիայի կողմեն եւ նշված Սևրի դաշնագրի մեջ, որ մեզի պաշտպանե մինչեւ որ մենք անկախանանք, Ֆրանսիա այդ մանդատ ուներ, որ գսեք բոլորը, գսեք ինձի, բայց Սևրը չի իրականացվեց, այս Սևրը իրականացվեց ֆրանսասիներուն համար, ֆրանսասիները ստացել են այդ մանդատները եւ անոնք ֆրանսասիները օգտվեցին մեր գենետիկ ռեսուրսները, մեր բամբակները, մեր ոսկիները, մեր ամեն ինչը, ունիմ ես բոլոր պաստերը մոտս կա, եւ հետո Կիլիկյան դևին Քեմալիսն էլ, ֆրանսասին ուրեմն հետ պետք է նստինք, չէ, խոսելու բան ունենք, իմի եթե գսես ոյևէ բեդություն ներառա Ռուսաստանը, ոյևէ վնաս բերավ մեզի, Ռուսաստանին հետ պետք է նստենք, գիտեսենք ինչու էր այդպես, վնաս բերիք մեզի, ասենք թե ես անտիպել եմ այստեղի մի քանի ռուսակցություններ, ինձ ասին Ռուսաստան չէ, որ ճանաչեց Արցախը որպես Ադրբեջան մաս, բարոն այստեղի վարչապետն է, ասենք թե բարոն այստեղի վարչապետը ատկան գրնա ազդեր Ռուսաստանի նախագահի վրա, որ հետո Ռուսաստանի նախագահ ինքը արդեն պիտի ճանաչի Արցախը որպես Ադրբեջան, ատորավար շատ դուրս աշխատանքներ ունենք տանելու եւ մենք որպես Ադրբեջան Հայաստան այդ հնարավորություն ունենք այդ աշխատանքը տանելու։ Իրականում ճանաչել Ադրբեջանի մաս Ռուսաստանը ստեղ վարչապետի բերանով արդեն,
Ես նոր բարձրացի, որ եթե ինձի ճիշտ հասկացա, թե չի ուզում ես ճիշտ ամբողջ։ Եթե գուզես, որ այդ օծը գլեմ, չեմ գլելու։ Շատ շնորհակալեմ եւ մենք շնորհակալ ենք հավաքությունները, այդպես ժողովները, որպեսզի ճիշտ ներկայացնենք արևմտյան Հայաստանի հետ կապված ինչ ունի գնելու եւ ինչպես։